մենք շատ կարևոր ռեսուրսներ Հայաստանի մեջ, որ ուղիղ չափ գոհացնել, եթե շուտի հասնենք, ոքան որ Հայաստանի համար սինապսիսը կարևոր է, քանի որ տեխնոլոգի, R&D կարևոր ընկերությունը մեկն է, նույնպես էլ Հայաստանը սինապսիսի համար։ Եվ մարդիկ ստեղան ապրում, այսինքն դու հենց այս սիտուացիայի մեջ ես, ոնց է շատ բարդ է գնահատել կամ տեսնել դրականը։ Տեխնոլոգիի մեջ մարդ ուզես, որ ամեն օր նոր բան գսովի։ Դրանից առաջ ասում ենք future is borderless, հա, հիմա ոնց որ արդեն ասում ենք ոնց ներկան է, էլի borderless։ Ընկերներ, ողջույն, ես Հայկն եմ եւ դուք դիտում կամ լսում եք Network Nation podcast-ը ամբողջ աշխարհում կատարվող հայկական նախագծերի մասին, որոնք միտված են Հայաստանի զարգացմանը։ Այս էպիզոդը հեռարձակվում է Boom TV-ով եւ Network Nation podcast-ի YouTube-յան ալիքով եւ ցանկացած podcast application-ով, եւ այսօրվա մեր հյուրն է պարոն Երվանդ Զորյանը, Սինոպսիս Արմենիայի նախագահ եւ առհասարակ բազմաթիվ նախագծերի հիմնադիր, ու այսօրվա էպիզոդի ընթացքում փորձել ենք հասկանալ Սինոպսիսի հետ պարոն Զորյանի ունեցած ուրեմն experience-ը Հայաստանում, ինչ է փոխվել այս վերջի 20-ից 30 տարվա ընթացքում, ինչ ենք սխալանում, ինչ կարանք սովորենք ոնց որ իր անցած ճանապարհից, եւ առհասարակ կլսենք ոնց որ իր մտքերը Հայաստանի զարգացման ու ապագայի հետ կապված։ Բայց միջև մեր զրույցին անցնելը, խնդրում եմ անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին եւ դրեք լայք, որպեսզի YouTube-ը տարածի այս էպիզոդը։ Պարոն Զորյան, շնորհակալություն, որ եկել եք ինձ հյուր։ Շնորհակալ եմ, Հայկ, շնորհակալ եմ, լավ է։ Հա, ոնց պարոն Նորվեցինք, շատ ուզում եմ ձեր ոնց որ փորձառության մասին իմանամ, որովհետեւ իրական ես ասեմ, ես Սինոպսիսի մասին ոնց եմ իմացել։ Ես ֆիսվակում եմ, ֆիսվակն եմ ավարտել ու 2003-ից 2009 թվերին, ու այդ տարիներն էր, երբ որ ռադիոֆիզիկայում բացվեց Սինոպսիսի ամբիոնը, հա, ու ես ու տենց իմ ընկերները, տենց ասում ենք, ոնց մեր բախտը չբերեց, ոնց ֆիսվակում չէր, հա, ոնց էր այդ ռադիոյում, հա, ոնց որ տենց եմ իմացել, ու տենց շատ ցանկալի էր էլի լինել այդտեղ դասընթացները անցնել, որովհետև հետո արդեն նաև գործի առաջարկ էր շատ հաճախ լինում եւ այլն եւ այլն։ Այսինքն, հա, ես տենց եմ իմացել, բայց գիտեմ, որ կարծեմ դուք Հայաստանում դրանից առաջ չեք, հա, 90-ականներից եք Հայաստանում, ինչ-որ գործունեություն ծավալում։ Ճիշտ։ Մի քիչ խոսակ դրա մասին, ոնց եք եկել, հա, ու փորձենք հասկանանք ինչա փոխվել ընդհանրապես այս վերջի 30 տարվա ընթացքում։ Շատ բարի, հա։ Հայաստանը ուրեմն Հայաստանի անկախության օրերուն սկսեց արդեն հետաքրքրվել մեր բնակավայրի մեջ, այս տեխնոլոգիայի բնակավայրի մեջ, անշտ անգերած եղած է Հայաստան, որպես ուսանող այցելած է երբոր Կանադա ուսանող էի, հայկան ուսանողական միության բարձրանալուն էի, խումբով եկանք, այցելեցինք Հայաստան, 87-ին շատ պան շրջամն էր տապ շրջամը գավել Հայաստանը, և ակին պան սովեցակ այնադեն, բայց ոչ տեխնոլոգիի մեջ, այնադեն մեզի շատ պան ծույստվին, այնդեմ շագութայի գաբի գոմի դենգար, սովետ Հայաստանն էր, մեզի ծույստվին մշագույթի մեջ, մարզանքի մեջ, գրթության մեջ, բացարիք բան է, բայց ոչ տեխնոլոգի։ Բայց գիտենք, որ տեխնոլոգին գզականա, գիտենք, որ նայրի կոմպյուտերները գան, գիտենք, որ սովետ միության մեջ Հայաստանը Սիլիկոն Վալին է, իր դեղը ունի, բայց այդ չէին կունեցած այդ բոլոր դեսանում։ Երբ Հայաստան անգախ եղավ, դասեցին, որ մեր բախտն է հավանաբար հասնիլ և գավիլ մեզի բես անցերու Հայաստանի մեջ։ Ես այնադենը Ամերիկայի PhD-ս նոր վերջացուցած էի, Bell Laboratories, AT&T, Bell Labs-ը, գիտեք, Graham Bell-ի ստեղծած լաբորատորիաներն է, հոն research գնեի և telecommunication-ի բնակավարի մեջ աշխատեի։ Ուրեմն բախտ ունեցանք, ուրեմն հոստերի գավվելու, անցեր գտնելու և համապատասխան կոզակցությունը ստեղծելու, 92-ին, 93-94-ին, սկիզբը AUA-ի կծով էինք ադիգա, հավաքեցինք անձիկ, որոնք աշխատեին մեր բնակավարի մեջ, և AUA-ի մեջ պրոժեկտ մերինք, ուր Հայկական Փայլակոզական Միությունը, HBU-ն, այն ադեն թիմեցի ես օրվա նախակահ HBU-ի Լուիս Սիմոններ, ուրեմն Լուիս Սիմոնին թիմեցի, որ գումարը հատկացնի, երկու օրվեջ պատասխանեց արդեն, ասի, որ մենք ունենք շատ կարևոր ռեսուրսներ Հայաստանի մեջ, որ ուղիղ չափ գոհացնել, եթե շուտի հասնենք, 51-ի վերջն էր այս, շուտ նու պատասխանեց, որ Երևան ծանոթեր ինձ, ես ավ եթե տուն երտաս և պրոջեկտ մը ընես, ես պատասխանեց եմ նյութականը հայտայիտելու, անպես արի, ես վոլոնտիր սկսավ 6 ամիս մեմ Հայաստան կալ և խումբ մը պատասխանել 30 հոգինոց, և ադովը սկսավ առաջին պուլը սենք իմ գավվազությանս,
Հայաստանի հետ տեխնոլոգիի իմաստով։ Իսկ այդ ժամանակ այդ պատրաստականությունը կար արդեն, որ, չգիտեմ, դրսից հայերեն գալիս, աշխատենք, սովորենք, ինչ-որ փորձի փոխանակում։ Այո, այո։ Չիդակը գար, ես շատ լավ դուալվեցի, ակայն բա դա առաջին անցիկը, որ կդա արդեն, արդեն այդ պատրաստականությունն էին, իրենք իրար կդան հավաքվեցան, մեկ մասը Մերգելյան ինստիտուտն էին, մեկ մասը Քիզիչունի ակադեմիան էին, մեկ մասը Համասանն էին, Կովկովի եկան և լաբորատուար մարինք AUA-ի մեջ, ուր ես քիրկե երտերտեր տասախոսությունները վայլեն հայտայտեցի, հետս մարդիկ պերի, և ադով գսանք իրենց այդ 30 հոգին երկու դարի բահել HBU-ի հադուցումով, և իրենք դեղմը հասան, անգևեջ սկսանք ուղագի ձրակիրներ պերել։ Ես AT&T-ի որ աշխատեի, AT&T-ի է պրոջեկտները սկսապերել, և արդեն Փարիսիական պամաչի ավամիջավես անցավ կորզի և արդյունքի և արդյունքները օգտագործվելու և այլն։ Ուրեմն 94-ին իվերս սկսանք այդպիսի աշխատանք տանել այդ թիմին հետը։ Վերջը բախտ ունեցա փոքր ընկերություններ Հայաստան բերելու օգտակարը լալ, և անոնց թիմերը սկսանք ունել R&D, և այս մարդոցում սկսանք հոն քիչ-քիչ հրավիրել, օգտագործել, աշխատել հետերին և այլն։ Այդպես էլ եղավ, ուրեմն հոն ունեցանք շարք մը ընկերություններ, դեպի եկան, առաջինը HPL ներգիշեմ, 94-ի վերջավորության, HPL-ի CEO-ին հետ միասին, առաջին 4 հոգին արինքոս, վերջի քիչ-քիչ ավելցան, 95-ին Credence-ին հետ միասին, և այլն, ուրեմն մեկ առ մեկ դարբեր ընկերությունները Silicon Valley-ին հոսկալով, սկսանք ոստեղի խումբերը ստեղծել, զարգացնել, 99-ին Virage Logic ունեցանք, որ գրգին հաջողությամբ հոս մասնաճյուղը ստեղծեցինք, R&D-ներինք, և ասոնք կամաց-կամաց թե ներկրավեցին այն անցիկը, որ գսեիք, որ քիչ-որ պատրաստած էինք արդեն, թե իրենք իրենց սկսան սկիզբի շոշանը, թուսի ընկերություններու R&D-ն էլ լալ հոս, Research and Development-ը հոսն էլ, բավական լավ ձևով։ Եվ ադով սկսան քիչ-քիչ մեծնել։ Քիչ-քիչ սինապսի համար ասենք, երբ որ սինապսը սկսա Հայաստան կար 2005-6-ին, այսպիսի ընկերություններ առնելով է, որ սինապսը 0-ին չսկսա, այլ այդ մյուս ընկերությունները acquire-նելով, կնելով, իր ներգայությունը սկսան ունենալ, և մենք այլ լացևով սինապսի մեջ ուղեցինք այս։ Չորս ընկերություններու acquisition-ն է, որ սինապսի Հայաստանի operation-ը գնել։ Բայց այդ տարիներին, որ ասենք գալիս են այդ 4 կամ 5 փոքր այդ ընկերությունները։ Շատ ավելի, հա։ Հա, ինձ համար ուղղակի, այսինքն այդ տարիները ինձ մոտ տպավորվել են որպես շատ վատ տարիներ, հա, երբ որ, չգիտեմ, իմ ընտանիքը շատ վատ էր ապրում այդ տարիներին ու շատ շատերի ընտանիքները, ու ոնց էին դրսից նայում այդ ժամանակ Հայաստանին, կամ իրենք որ գալիս էին Հայաստան, այսինքն դուք որ բերում եք այդ կամպանիաները, ֆիրմաները Հայաստան, գտնում էիք աշխատողներ, իրանց համար հասկանալի էր ստեղ շուկան, մարդկանց հետ աշխատելը, տենց խնդիրներ չէր լինում։ Չիրակը չէ, նախ սեմ, որ առաջի մի քանի ընկերություններ, որ ոնց հետ հոս եկանք, անոնք էքզեկյուտիվները, CEO-ները եւ այլն հայեր էին, որոնք կհասկնային հայությունը, կհասկնային Հայաստանը, գիտեին պոտենշիալը ինչ կլինի, ուր կգնա հասնի։ Այսինքն հաջորդ տասնվեցներ, որ սինապսսի պես մալտինեշնալ ընկերություններ սկսանք բերել հոս, որոնք ոչ հայերու գողմը ղեկավարված էին այդ պահուն։ Ուրեմն սկիզբի եղողները ստարտափները էին, որոնք հայերու գողմը դնորինված էին, ավելի հեշտ էր դինելը։ Դժվար դարի գսեիք, այո, դժվար դարիներ էին, քանի որ պատերազմ են նորելած էին, կամ դագավին պատերազմ են չէինք սկսպի շրջանը, երկրականություն չի գար, բաղեր և այն, այո, բայց միս կոմեն միտքերը պատրաստ էին, անցիկը շատ լավ պատրաստված էին, այն անցերը, որ գնայինք այս կոզերը մեջ գտնալ, բավական հասուն էին, և թիվը բավական մեծ էր, հիմա գուաբես չէր, որ մեկ պոզիշնի համար դժվարություն ունի մարտանելու, այն ադենը մեկ պոզիշնի համար 10 հոգի ունեի իր տեկնածու, որ գրնա իրենց միանել։ Ուրեմն անցերու թիվն աշատ է, ինչու, քանի որ ասոնք պատրաստված էին սովետ ժամանակին, և հանգած այդ ընկերությունները, Մերգելյանները և այլն, արդեն բավական զիգծած էին, մենք անոնց մեր, որ նայն կոր օգտվիլ։ Գիշեմ 95-ին, երբ որ Credence-ի CEO-ին հետ եկա, Bill Bottoms էր անունը, Bill Bottoms-ը Silicon Valley-ի մեջ ծանոթ սինիոր անցմն է, 48 ժամ ունի մսավ, բիդի կամ, և Հայաստանի մեջ բիդի 30 հոգի արնենք, օքե, սկսպեն հայտարարությունները ռինք և այլն, եկանք հոս, և իսկապես, երկու օրվա մեջ բավական ավելի մարդ կսցանք ունենալ, և ինտերվյուի սենյակը լեցու մարդ կդար, մեկ-մեկ կմտնային, այո ոչ, և 40 ժամ մեջ ահագին մարդ արին։ Ադվա 7-ին պետք է սկսեինք ինտերվյուները, ամբես արինք, սո միասին եկանք երկու օրով, լեցուն կոս դեսանք,
Եվ վերջո դարիներով անընկերությունը իր իր արդյունքը վավոս։ Մտեր գրա։ Իսկ ոգևորությունը մեր ոնց է ժողովրդի կողմից, այսինքն այդ ժամանակ փաստորեն դրսի ֆիրմաները այդքան շատ չէին, որ գալիս էին։ Շատ քիչ էին։ Այսին փաստորեն ոգևորություն կար այդ ժամանակ։ Այո, ոգևորություն կար, ոստանալ դրան պատճամ, ծեվը չէին դեր դագավին, բայց պատրաստ էին աշխատելու, պատրաստ էին իրենց միտքերը պատրաստ էին, տեխնիկալ կարողությունները, talent ունեին, գմնար արիտը դալ իրենց, և այս դվեցավ, ուղությունը դվեցավ, սկիզբ ամեն մարդպաները չէին հասկանալ, նաք ստարտափ էի դագավին, հաջող չէ իրենց stock option գուդայինք, չէինք իրենց stock option ինչ, գիշեմ առաջին անգամ, երբ որ HPL-ը public գնաց, մատիկը սկսան իրենց stock-ները ձախել և լավ BMW-ներ կնել, ամեն բաց զարմացավ, կան վաժվա չէին այդ կաղապարին դագավին, հիմա շատ ավելի բնական է stock option ունենալը։ Իսկ այդ ժամանակ, այսինքն ուսանողություն փաստորեն, չգիտեմ, այդ ժամանակ ուսանողներ գալիս էին, թե չէ, ինչի որոշեցիք, որ պետք է մի հատ ռադիոֆիզիկայում կամ մնացած համալսարաններում այդ ամբողջը։ Ավելի վերջերա դիգա, գիտես, հիմա եթե սկիզբ խոսինք, որ 94-95-ին, 2005, ես առաջին 10 դարին գսեմ ադոնցով, առաջին 10 դարվա մեջ, այո, համալսարաններու հետ աշխատել լավ էր, ես ինչպես AUA-ի հետ սկսա, ռիսերչներ ունենք և նոր բաներ բացեցինք, բայց քանի որ աշխատողներու TV-ի խնդիր չկար, համալսարաններու հետ շատ աշխատելը անհրաժեշտ չէր, քանի որ պատրաստված մատիկ շատ կային, 2004-5-ին վերջը, 2005-ին սինապսիսի եկավ, 4-ի վերջավորության, ուրիշները սկսան կար, սկսավ TV-ը երթալին բաքսիլ տալենտներում, որ գրնաս առնել, և մատիկ պետք է մենք սկսեինք պատրաստել ադեն, սովետներում պատրաստած անցիկը սպարեցան, մենք աշխատեին ասեն, ուրեմն ադեն ու սկսանք համալսարաններուն հետ աշխատել, այսօր շատ ավելի, այսօր գիտենք, որ TV-ը սահմանված է նոր մարդոց, մենք որպես սինապսիս այն ադենն սկսանք աշխատել, բայց հիմա արդեն բավական շատ կորզունինք, 5 համալսարանի հետ կաշխատինք, մեր համալսարանական ծրակի մեջը 350 են ավելի անց, որ մեկ վայգյան, 350 են ավելի ուսանող ունինք, բերական համալսարանի մեջ, պոլիտեխնիկի մեջ, Եվրոպականի մեջ, ռուսականի մեջ, Գյումրիի մեջ, ուրեմն ահագին մարդ կպատրաստենք, լա բեչլեր, ասենք, անդերգրեջուեյթ մագարտակի, և մաստերզի ուսանողներ կպատրաստենք, ևս PhD-ի ուսանողներ ու քանակում ունենք, այդիկա բավական մեծ թիվով անց կպատրաստենք, և անոնց ամենքը չենք առնել, բայց մեծ մասը հիմա ստիված ենք առնել, քանի որ շատ բաց տեղեր ունենք, պետք է լեցնենք։ Ես մտա ասում եմ, դուք էս ամեն ինչը որ ասում եք, այնքան հեշտ է թվում, կամ թե այդ 400 ֆիրմա ենք բերել, հետո տենց սինոպսիսը եկավ, հիմա չգիտեմ, ասենք 350 ուսանող ունենք, բայց շատ մեծ գործ է, էլ էս ամեն ինչը։ Իսկ եթե նայում ենք այն ժամանակ մարդկանց ոգևորությունը կամ հա, ձեզ համար ասեք այն ժամանակ ավելի հեշտ էր մարդ գտնելը, քան հիմա։ Իսկ առհասարակ վերաբերմունքը, չգիտեմ, սինոպսիսի նկատմամբ կամ ձեր փորձառությունը, չգիտեմ, հենց նույն ժողովրդի հետ, ովքեր որ թեկուզ գալիս են ձեզ հետ, ձեզ մոտ։ Ես կասեմ, որ գախումնի տետուն ինչ տեսակ պարտներներ գզադես, որոն հետ կկոզակցիս, թերևս բախտավոր եղած եմ կամ բնական ադպես եղած եմ, որ հետ որ աշխատած ենք, շատ լավ մարդիկ դուրս եկած են, ով որ պարտներ զադած ենք, շատ լավ գործած ենք հետերնին, քանի որ դուրս են հերույ են աշխատելը թիրուն չէ, ես մինչև այսօր ոստեղ բավական մեծ թիվով անցել հետ կաշխատիմ, Կալիֆոռնիա և Հայաստանի ժամի դարբերությունը բավական մեծ է, սո գնաս միայն մի քանի ժամ օրական կոզակցության տեն, բայց վստահելով պիտի աշխատիս, ուրեմն գամուչներ ունենք, այդ գամուչին երկու կողմը իրարու հետ շատ լավ պիտի աշխատին և վստահություն պիտի ունենան իրարու վրա, և գարցեմ որ այդ բախտը ունեցանք առաջին օրեն 90-ական թվականներին մինչև այսօր, որ հետ որ աշխատեցանք կորզի մեջ, համալսարաններու մեջ և պետության մեջ, ամենում մեջը բախտավոր եղանք, որ սխալ բաներ չունեցանք և ամեն ինչ սահուն ընթացավ։ Ես շատ սկեպտիկ եմ միշտ, որ ասում բախտավոր ենք, ասենք, չգիտեմ, երբ որ 30 տարի մարդու գործը լավ է լինում, ինքը այդ արդեն ինստում է բախտի հետ այդքան է կապ չունի։ Մի անբախտը չի անշուշտ, ու աշխատած է, դալ թիմացին հետ կուրետ կաշխատի ադամը մարդ, իսկ միսի պրոքել է, փոխատաս է։ Իսկ կարավարության հետ ոնց էր, այսին դուք աշխատել եք պաստորին, չգիտեմ, 4 կարավարությունների հետ։ Այո։ Խնդիրներ։ Չէ։ Չենք ունեցած, անշուշտ դարբեր են, մեկ միուսեն կդարբեր էր, բայց պայպախտապար ամենքնալ դեսան, որ տեխնոլոգին օգտակար պամն է երկրին համար, գիտեին սկիզբեն նույն հավանապասով հետ ադեն են, որ տեխնոլոգին օգտակար է, հայերը ճգունություն ունին տեխնոլոգիի մեջ նորություն որտեղ գրելու հարաճանալու, մեր adapting
adaptability, հա, մեր ճգնությունը որ ունենք այրու մեջը, տեխնոլոգիան, գիտեք, մի փոխվող բան ունի։ Պետք է տուն, եթե գարձը անց մնես, չես գնաս շուտ համագերվիլ, շուտ բարեփոխվիլ, շուտ ջամպան կդնալ։ Տեխնոլոգիի մեջ մատ կուզես, որ ամեն օր նոր բան գսորվի։ Ես ամեն օր աշակերտ եմ, ամեն օր ուսանող եմ։ Չեմ գնա դերմա հասի։ Միշտ նորություն գա, որ պիտի սովորես ամենադու։ So գազեմ որ մեր գավաճուններն արբեդությունն ընդհանրապես այդ հասկացողությունը ու ներանո համար թուրերը պատսկեց երբ որ պերինք մեր ընկերությունները փոքր ընկերություններ վերջը մալտինեշնալ ընկերությունները եւ իմա նոր ֆեյզի մեջ Հայաստանյան ծնած ընկերությունները թյուրություն ունին բերչունը հետ հանկիստ աշխատելու սկիզբը բնավական չէին դա չէին գիտեր ինչ է մեր ռազի 90-ական թվականներուն 2000-ին հիշեմ մեկ հատ նոր կոմիտե մստեղծեց բերչունը գավաճուննը օրվա որ վարչապետ եղավ պատասխանատուն այնտեղ մարկադյան ներգիշեմ ամիս անգամ ժողովնենք ամասանները ընկերությունները մի քանի հատ էին եւ մի քանի նախարարող նախարարներ եւ վարչապետը սո ադով գահամացեն եթե դժվարություններ գա որքան բայց դժվարություն չէին դար իրենք եւ եթե բամը լար գահարտեին նույննալ հաճոտ ամեադունս ասենք վերջին շրջանին բախտ ունեցանք նույնիսկ նախարարություն ունենալու տեխնոլոգիի մեջ միջև այն դեն չունենք էկոնոմիկայի նախարարության մեջ անցմը գլար հիմա ուրախ ենք որ վերջին 2-3 տարվա մեջ 4 տարվա մեջ ու ագի նախարարություն ունեցանք ագոպաշագան առաջին նախարար եղավ վերջա դոկտոր եղավ իրենց օգտակարություն հիմա աստիսակ նախարարության ավելի ստարտափներու համար է նոր սկսողներու ծիրություն դալու համար է որը շատ կարևոր է օրենքներ տներու որպեսի անոնք ավելի արագ աջին դուրքերու եւ այլն իգծով սա նոր համար նախարարություն ունենալու օգտակար է եւ գնան ավելի առաջ դար մեզի մեծ ընկերության համար որ արդեն հասուն է ատկան բան չի գանելու բայց կոնե դժվարություններ չունենք հստա ճիշտ է մեզ Okay. Ու սուտ ինֆորմացիայի տեսքով ասենք որ խոշոր հակատուած է սինոպսիսը կարծեմ երկրորդ IT ընկերությունների ճազմ IT առաջին ընկերությունների ճիշտ առաջին գազեմ թե առաջին ընկերությունը թեթև ասում ենք ասենք առաջ բայց դրանից առաջ ոնց որ adaptability-ի մասին խոսացիք այսինքն միջավայրում ոնց որ կողմնորոշվելու հարմարվելու ճիշտ դա ոնց որ հնարավորությունը կամ մեր ոնց որ մեր այդ հատկությունը Եթե մի քիչ դրա մասին խոսանք, հա, դուք կարող ասեք, որ դա մեր ոնց որ բանն է, competitive advantage-ն է, կարանք այս բանը ասենք հայերի մասին։ Գնացել։ Այո։ Գնացել եւ այդի հավանաբար չեմ գիտե, բելուձել փանչի մեզի չինա տերևս, բայց հավանաբար բատմական մեր DNA-ներու մեջ հասած եւ փոխանցված է։ Անալ քանի որ շատերու հետ շփված ենք։ Եթե հայաստանի կարդես նայես, վերջին 3000 դավա մեջ, տեսնաս քանի երգիր հոսքի անցած է քանի իշխանության դագազի որ նեգատիվ բանն է հավանաբար եթե մտած մի կոմենալ պոզիտիվ է քանի որ ատկան մշակույթի հետ ատկան լեզուի հետ ատկան մտածելակերպի հետ աշխատած ենք հյուսիսեն հարավեն աչեն ցախեն ամեն գոմե անցիկ է գած անցած են 20-ը ավելի բերություններ հոսքի անցած են եւ ամեն հետ մենք աշխատած ենք եւ այդիկա մեզի adapting մեր վիճակը փոխելու, բարեփոխելու, ձևավորելու արիտ գուտա։ Անոնց շատ լեզու գիտնանք, անոնց ավել ջգուն գլանք, անոնց ուրիշներու հետ թիրուչապ աշխատիլ գնանք, բայց այդ օրացույցն է։ Իսկ դա դուք դենց հստակ տեսում եք, որպես ձեզ օգնում է, ասենք հայերի հետ աշխատելու կամ ասենք բիզնես անելու ստեղ փաստան։ Այո, այո։ Այդի հստակ է, ոչ թե մեր աշխատիլ միա, այլ մեր թիմերուն աշխատիլը ուրիշ երկիրներու հետ։ Եթե անենք մեր դա կգրենք Korea որպեսի ասինչ բան են կամ Ճապոն որ տաս մտան կամ Ֆրանսիա որպեսի նոր product-ն ու մեջտեղ բերեն շատ ծիրուչամբ կնան համագերբիլ եւ աշխարհի ուրիշին հետ ես որ դարբեր դեսագի անցեւ հետ գաշխալի դարբեր օրիգիններով դարբեր դերերը եկած գսկամ դարբեր ճնու so մեր եւ մեզի պես ուրիշ աշխարհ կան մենք միագը չենք բայց մեր ոչ գազը լալ ջգունը լալը շատ օգտակար է իսկ օրինակ որ ազգայինն էլ կնշեք մեզ մեծ ջուգուն հավանաբար կորեացիները հնդիկները որոշ չափով ուրիշները ոչ ենք չեմ ասել նեգատիվ ծևով էլ բայց որոշ ասկեր կան որ ավելի գազ են իրենց շփումներում մեջը մենք շատ ավելի ջուգուն ենք Տարքերա կորեացիները չեմ շփվել երբեից հնդիկների հետ աշխատել եմ աշխատում եմ իսկ
sens հարցը տամ, հա, այդ ճկունությունը կամ այդ adaptability-ն, կարա օրինակ հենց բուբերանգի էֆեկտով, ոնց որ մեզ հարվածի, հա, այսինքն մեր դեմ աշխատի, այն առումով, որ երբ որ օրինակ ինչ որ մեր սիտուացիան, հա, ոչ թե մենք ենք գնում դուրս, այսինքն դա առավելությունն է, երբ որ դու ուզում ես ուրիշի հետ աշխատես, ես շատ արագ կորնոշում ես, հասկանում ես, ոնց adaptացվում ես սիտուացիան, բայց եթե դու Հայաստանում ես ու քո շուրջն է փոխվում այդ իրավիճակը ու փոխվում է դեպի վատը, ու մարդիկ դրան adaptացվում են ու մի տեսակ դրան սկսում են հանգիստ վերաբերվել, այսինքն ինչ որ տենց արտասովոր բան չի լինում իրանց հանգիստ վերաբերելը չի միանասում մեջ, ասում է, չէ, լուծում կդնալնի, պայմաններ դնան փոխվիլ, բայց երբ որ պայման փոխվի, դու նոր պայմաններում մեջ միտք լուծումները կդնաս, եւ ալի քեզի շահ կդնալալ, ով մեկ բարակատ ու բոբես opportunity բիդնայս, եւ այդ մեջին պիտի կդնաս լուծումը, որ քեզի քո ասկիդ քո երգրի չհապերե, եւ գնան կարի կդնալ, որ կան դեմ որ հոսենք եւ ալի գնենք, որ ստայն ով մեկ լուծումը կդնանք եւ մենք adaptability-ն երբ նեգատիվ կդնալալ, գնա հստական լալ, եթե մենք ուրիշ երգներ գերտանք որ եւ ուրիշ երգնում է շատ ծիրուչամբ adapt գնենք եւ գխանվենք եւ գլուծվենք եւ գցուլվենք եւ եղածը, հա, մենք 3000 հոգի եթե Լեհաստանի մեջ ունեցած ենք, այսօր եթե դաս Լեհաստան հասնես կանի հայ գայ, շատ քիչ էր դեսեմ որ ցակումով հայեր իմ մեծ հայրս, ինչու adaptability-ն է նույն, բայց ասում եք այն շուտականի մաստով, հա, հենց այդ էլ է, իսկ էլի եթե նայենք ձեր փորձառությունը վերջի 30 տարվա ընթացքում, ինչ շատ հետաքրքիր է, էլի, այսինքն դուք ոնց որ դրսի մարդ եք եղել այն ժամանակ, հիմա չգիտեմ, դժվար է ասել էլի, հայբրիդ, հա, չէ, հայբրիդ, այսինքն ոնց է, ոնց են մարդիկ այն ժամանակ մտածում, ոնց են մարդիկ հիմա մտածում, չգիտեմ, ավելի ճկուն են, ավելի լավ են ինտեգրված process-ների մեջ, միջազգային, թե չէ, հիմա շատ ավելի քան առաջ, ասենք ճգունությունը նույն ճգունությունը կդամ ասել, բայց փոփոխությունը այսօր Հայաստանի մեջ ինքնակավարից մեջ աշխատողները շատ ավելի մեյնսթրիմին մոդ են, սկիզբը ոչ այդքան, կամ այդքան շփում չունեին, այսօր օրեոր ավելի շատ մեր ընդհանուր վոկաբյուլարին պարամետր կնույնն է, աշխատելագել նույնն է, եւ այլն եւ այլն, առաջ ամբես չէր, կամ ավելի փագ էր, հիմա որ կամ որ պացվեցան թուրերը, որ կամ որ սովեցան, եւ մենք ամեն բարակային օրնակով ես ընկերություն հակին 10-12 դանք ոչ թե technical literacy, ոչ technical literacy, soft skills կսենք, ինչպես manage-ն էլ, ինչպես communicate-ն էլ, ինչպես խոսիլ, ինչպես բա, so այդ պաներում մեջը, երբ որ այդ training-ին գանցնի սկո շանագապար, կամաց-կամաց ավելի կմոդենա սկոր mainstreaming, կան թե գլա սկոր մեկ ուսացած. Գիտեք ինչ եմ ասամ ինչը հարցնում, որ որտեվ երբ որ երբ մարդիկ ստեղ են ապրում, այսինքն դու հենց այս սիտուացիայի մեջ ես, ոնց է շատ բարդ է գնահատել կամ տեսնել դրականը, հա, ու առհասարակ հիմա ոնց որ անկախ նրանից Գերմանիայում կլինեք թե Ամերիկայում, մարդիկ անթատ նեգատիվն են տեսնում, ու նույն գերմանացիների հետ որ խոսում ես, իրանք դից հա բան վատ է, հա Ռուսաստանն է գալու, չգիտեմ, գազն է թանկացել, մի ուսում ես, այսինքն շատ է նեգատիվը, միևնույն ժամանակ երբ որ նայում ես վերջի, չգիտեմ, 20-30 տարվա ընթացքում պրինցիպի անընդհատ ինչ որ դրական փոփոխություն է եղել, այո, դու կարող ասեք որ Հայաստանում էլ է ընդհանրապես դրական զարգացումը, շատ, իսկապես շատ, ես 30 տարի առաջ ու կայ 20 տարի դաս առաջ եւ հիմա, այսօր վիճակը Հայաստանի շատ ավելի մոդ է մեր գիտած, ինչ գիտեմ, advanced երկիրներու վիճակի, մա կան ինչ որ էր 10 տարի առաջ, 20 տարի առաջ, 30 տարի առաջ, ոչ թե ընդհանուր գյանքը, անհատին գյանքը, անհատին գենցա, անհատին ապրելակերպ եւ այլն, շատ ավելի mainstream-ի մոդեսած ենք հիմա, կան ինչ որ էր առաջ, ինձ համա շատ սկալի է, իրական ես ձեզ հետ համաձայն եմ, հա, բայց ես գիտեմ շատ մարդիկ չեն համաձայն ձեզ հետ, օքեյ, վնասում, հա, ես կարծում նաև ոնց որ տեսակետի տեսանկյունի հարցը, հա, այսինքն դու ոնց ես տեսնում, ոնց ես ուզում տեսնես, հետո ինձ թվում է շատ օգնելա որ ոնց որ ես 10, այսինքն 2009 թվականին ես էլ եմ գնացել Գերմանիա ու ընդեղ եմ ապրում, հիմա մի քիչ ավելի շատ եմ գալիս տեղ, որտեղ ավելի ոնց որ ակտիվ ներգրավված եմ process-ներում, բայց ոնց որ դրսից դու բոլոր դեպքերում ավելի դրական ոնց որ մի քիչ ավելի շատ ես տեսնում, որտեվ ստեղ այդ նեգատիվ ամեն օրվա նեգատիվը չես տեսնում, էլի, իսկ պատերազմից հետո պատերազմը ոնց է փոխել մեր մտածելակերպը, մենք խելոքացել ենք պատերազմից հետո, մի քիչ սթափվել ենք,
Հերոքացենք չսեմ, բայց աստվերենք այո։ Չպախտապատ պատերազմին արդյունքը ժխտական էր, պախտապատ նախորդ պատերազմին, որ մեզի համար շատ լավ էր և դրամատուրգները փլովին դարբեր էին 90-ական թվականներում, պախտապատ փիմագվա։ Բայց երկուքն էլ չափազանցելու չենք։ Եթե մեր պատմությունը դիտենք, չի երևիչներ շատ ունեցած ենք, որ կան արդեն անգախ եղած են, կան ոչ անգախ եղած են, այսին չի եղած են, անին չկացած է և այլն, բայց թուն պետք է դոգունը լաս, կու ասկտ բահելու, կու հայրենիքտ բահելու, կու գյանքտ ապրելու, կու զավակներդ լավցևով մեծնելու և այլն, այս վերիվարումները այո, են, բայց փոքր վերիվարումները in the big picture, եթե մեծ բանով դիտենք, սո պետք է ադորնայինք, մենք պետք է երեկազադավա վրա նայինք և տեսնանք, որ այս սահմանային խախտումներ, այո, բայց որքան մեծ էինք, որքան զերո եղավ, ես ետ մեծ եղավ, ես ետ զերո եղավ, այո, հիմա էլ որոշ 2%, 5% հոսոնք փոխվի, պետք չէ, որ շատ նեգատիվ ձևով առնենք։ Մտերքիրա, բայց սորնակ մենք տենցենք տեսնում ձեր կարծքով, այսինքն մարդիկ տենց նայում են, որ չգիտեմ 100 տարվա կտրվածքով չեն, չպախտապես չեն, ես կուզեմ ացիվով նայինք, կամ իրականությունը ադ է, իրականությունը պետք է լայն դիտենք ամեն ինչի, շատ այդ օրվա չափին չնայինք, այդ օրը ինչ ունեցանք, գորուստ կամ շահ, մեծ շահի և գորուստի պետք է նայինք, բայց ամենամատ այդպես չէ, մեկ օմեն, միս կոմեն ագազես ոման քիչմ ավելի ալ գտրտեմ, որ ավելի ծայրահեղության երտանք, ծայրահեղության երտարը լավ պամը չէ ընդհանրապես, մեջտեղը մնալը ավելի լավ է, քան թե ձայրահեղը լանք և նեգատիվ ձևով արնենք ամեն ինչը, դժգոհինք ամեն ինչ է և այլն, պետք չէ այդպես լանք, այդպես չենք ընդհանրապես, բայց վերջին շրջանի քիչ ավելի է։ Բայց եկեք այս թեման մի քիչ ավելի բանանանք էլի, որովհետև ինքս երիտե շատ հաճախ եմ, հա, ոնց որ տեսնում եք այն, որ տես նեգատիվ, ինչ որ փոքր կարճաժամկետ, չստացվեց, չհասցրեցինք, ես կորցնում ենք, ու ոնց որ այդ հուսալքված վիճակը փորձում եմ ինձ շատ հաճախ ոնց որ հանեմ, բայց մեկը հաճախ նաև հայտնվում եմ այդ տիրույթում, ու ես գիտեմ, որ ես մենակ չեմ տենց, ոնց կարող ենք մենք մեզ սովորացնել, որ չէ, ժողորդ նայում ենք, ենթադրենք, չի գիտեմ, 100 տարի կամ 200 տարի, այսինքն մենք… 100-200 արբ է չունիցներ, ու պայց օրվան ալ չապով բետ չեն այս, ոյ մենք հաճողություն եթե ուսես, պիտի պատրաստվիս այդ հաճողության համար, չես կնա այսօրվա մեջ վաղը հաճողիլ, պիտի պատրաստես, եւ պիտի պատրաստվիս, պիտի հաճույքներուն պատրաստես, անոնց հաճույքները պիտի պատրաստես, ուրեմն հաճողելու համար պատրաստվիլ պետք է միշտ, սո միջական հաճողություն չի գա, ոյ մեկ բան որ արած ես, ոյ մեկ ձայակի որ նախացեցնած ես, շրջանը պլանինգ գա, պրիպերեշն գա և վերջն է որ գնես, չէ, սո ադեվ որ պիտի պատրաստենք մենք, պատրաստենք մեր outcome-ը 5 տարի վերջ ինչ կուզենք, 10 տարի վերջ ինչ կուզենք և ադո պլանինգը շիտա գնենք սկիզբեն, և հանգած չի հուսախապինք, եթե մեկ ամիս վերջ լավ չէ, մեկ ամիսը անցողական է, պիտի նայես 2-5 տարվա, 10 տարվա մտաձեռագրվիդ և ուր կուզես որ հասնիլ, և մեկ outcome-ով չի պիտի մտածենք միշտ, միշտ պիտի մի քանի սիներիո մտածենք, և դեսնանք, որ եթե ասել լավ, ինչպես պետք է ենենք, որ հաճողենք, եթե միսը լա, ինչ պետք է ենենք և այլն, կայա միշտ կու ուզած սինարիոտ գնաս չունենալ, անոր եզերքի սինարիոն է նա գնան բատահիլ, բայց անոնց է բատաստված պետք է լանք, միշտ մալտի սինարիո մտածելու պետք ունինք մեր աշխատանքի մեջը։ Իսկ անում ենք տենց։ Ով, չեմ գիտեր, ոմանք այո, ոմանք ոչ։ Իսկ ոնեք դուք ձեր կյանքում տենց անում եք, հենց դուք Երևան ծերենը իրա կյանքում։ Շիտակը այո, այո, գազում ամենք սա գնենք, կամ իմ մտազելությովս այդպես է, ոյ մեկ որոշում և հոբիդան ես, մի քանի սինարիոյով կանես, մի քանի պանգը պախտադես իրարու, և կսես, որ եթե աս ընեմ մի քանի դավես ինչ կլա, եթե միս ընեմ ինչ կլա, անհամատ կորոշես, որ մեկ բիդնես, և վերջ եդև չես նայր ետ, և զղջական, որ լավ չկրդի, ետ աչև գնայի սաշվոտ սինարիոն, բայց միշտ մալտի սինարիո պետք է մտածես, որպեսի գնաս անոնց մեջ են լավակույնը ձադել օրվան, բայց նույնիսկ եթե չես ձադեր, որ ուրիշները պիտի ասեն, որպեսի ձադվի, դու կոնե մի քանի հադին պատրաստված լաս, գիտնաս, որ ամենա նեգատիվ սինարիոյի մեջը ինչ եթե ենես ավելի լավ գլա, ամենա լավ սինարիոյի մեջը ինչ եթե ենես ավելի լավ գլա, սինարիո պլանինգի ասոնը, սինարիո պլանինգի կորսեր գան, սինարիո պլանինգի մեկ, նույնիսկ մեր կորզի մեջը, երբ որ պիտի փոքր ընկերությունը կնենք, թե ադիգա մենք ստեղծենք, թե փնավ ադոր չինայինք, մի քանի սինարիո գտնենք, 2-3 օր կվերլուծենք և վերջը որոշումի մուքանք, որ հոս երտանք, թե հոն երտանք, եթե չնես, արի չես գիներ, բերությունը իր կարգին վստահեմ, որ պետք է գնեն նույնը հավանապար,
Նա լու ամա պոյետի աս բադահի ինչպես պիտի ռիակտն ենք, իտե միս բադահի ինչ պիտնեք և ավելի երգար մաշտապով։ Ես ես վերջես եմ սկսել ոնց որ կյանքը պլանավորել, հա, ու այդ ինչքան ավելի ոնց որ ստարտափների հետ սկսեցի ավելի ոնց որ աշխատել, հա, այնքան ոնց որ սկսեցի հասկանալ իրանք ոնց են պլանավորում, ու չգիտեմ, տենց quarterly goal-եր, տենց ինչ որ տարվա կտրվածքով, մի քանի տարվա կտրվածքով, ու ինչ որ մի պայի եկա իրականում այն եզրակացության, որ մի հատ փորձեմ ես իմ կյանքը հենց նույն ձևի պլանավորեմ, ու ասում եմ, ես վերջի ինչքան ժամանակը ես ունեմ իմ բորդը, իմ կյանքի, ինչ որ տենց quarterly goal-եր ունեմ, ես quarter-ում այսքան գրքեր պիտի կարդամ, չգիտեմ, սպորտային ինչ որ բաներ պիտի անեմ եւ այլն եւ այլն, ու կարող եմ ասեմ, որ շատ ավելի պրոդուկտիվ եմ ես առհասարակ իմ ամեն ինչում, ինչ որ ես անում եմ, բայց ես դրա մասին չգիտեի, որտեղ դրա մասին շատ քիչ ախոսում։ Չէ, այդ առաջիշ պամնի, և նույնսկ եթե տուն առանց այդ կորտոլի պլանը դունենալու նույն պանը նեիր, նույն չապ չէր ուրախանար, եթե պլանը ուրին և եակոզեցի, շատ ավելի գուրախանաս, որ գստակ ու ուզածիտ հասնիլ, գամ 10% տարպերությամբ չի հասար, բայց կոնե և որ տնես կու գոլերոտ, և կորտոլի գորը պնական պամնի, այսօր չիգա ընկերություն օրինակ, որ ամեն ընկերություն կորտոլի իրեն արդյունքները գուտած ստոք մարքեթի մեջ եւ դարեգան իր ակնկալությունները ունի, ադո համեմատ կու ստոքները, կու ժողովուրդ, ադո համեմատ քեզի վերգանվար գվուրսե։ Անակ որ ունենալը պլանը շատ կարևոր է, հայտարարելը պլանը, եթե public engagement ես, պետք է հայտարարես, եթե private engagement ես, դու քեզի գիտնաս, բայց չես հայտարարել, բայց պետք է ունենաս նորեն։ Իսկ օրինակ Synopsis-ը ինչ պլաններ ունի Հայաստանի հետ կապված։ Synopsis-ը գիտես միջազգային ընկերություն է, multinational է, Մերկով Silicon Valley-ի մեջ է Մայրգետրոնը, և բավական երկրներու մեջ ենք, 60-ի ավելի երկրներու մեջ ունենք development, ունենք հաճախորդներ, և այլն։ So plan-ները, որ գնենք մենք, ընդհանրապես, քանի որ quarterly planning-ի մասին խոսեինք, այդ quarterly planning-ը ամեն ընկերության plan-ն է, որ ինչ պիտի ունենք ամեն մեկ quarter, ամեն մեկ դարի, և գայդարենք, և անհամեմատ մեզի stock market-ը գվորոշ է, որ լավ երազնից կամ ոչ։ Այդ ամեն մեծ ծրագրի մեջ Հայաստանն ար մեկ մասնաճյուղն է, որ շատ կարևոր մասնաճյուղն է, ինչու, քանի որ բավական մեծ թիվով տեխնիկալ աշխատողներ ունենք Հայաստանի մեջ, բախտադրմամբ մնացածին, որքան որ Հայաստանի համար Synopsis-ը կարևոր է, քանի որ տեխնոլոգի, R&D կարևոր ընկերությունները մեկն է, նույնպես էլ Հայաստանը Synopsis-ի համար, քանի որ Synopsis-ի ամերիկային թուս ամենամեծ մասնաճյուղը Հայաստանի մեջ է։ Այո, մենք ունենք Երևանի մեջ ենք, մեր Երևանի գետրոնը, որ 1100 հոգի ավելի ունենք, մոտ 1200 հոգի ունենք հիմա, և Գյումրի առանշուտ ունենք, որ ստիվ մի հիմա, որպես մեկ քաղաքի մեջ ունեցած Synopsis-ի աշխատողներ շատ մեծ պամն է, այսօր պամը գաղթայի, որ Կանադայի բոլոր մասնաճյուղերը միասին երբ 1000 հոգիի հասնին, so երբ ակայ որ Հայաստան ատին անցած է, եթե թիվով գհաշվենք, եթե թիվով չհաշվենք, քիդական նորություններով հաշվենք գրգին, ահակի նորություններ ինքը հոսկեգուկան, և ուրիշ ընկերություններ եթե պախտադենք, մեր Հայաստանի մեջ հրած աշխատանքը Synopsis-ի գրգնությունը չէ ուրիշ տեղի, կամ առաջին վերսիան դեղմը գլահ, ոստեղը երկրորդ վերսիան ենք ավելի, չէ, ակին պրոդակտներ կան, որ Հայաստանի մեջ կստեղծվին առաջինը, և հոստեղի հոսկ բազաստվի ամեն ինչը ձայրե ձայր, ալգորիթմները մինչև documentation հոսկը կրվի, այսինքն prime պրոդակտներ են, ոչ թե secondary։ Այդ շատ կարևոր է, որտեղ օրինակ ես ասա, դուք որ խոսում եք, կամ ընդհանրապես որ իմանում են, որ գալիս են իրենց R&D ոնց որ բերում են ստեղ, ոնց էր սովետական միության ժամանակ, ոնց որ Հայաստանը մի ամբողջ research and development ոնց որ լաբորատորիա լիներ, չէ, բայց ինքը ոնց որ շղթայի մենակ մի մասն էր էլի, այստեղ այդ հոսկագծի սկզբից մինչև վերջ ոչ մի բան չէր արտադրվում, ու դրա համար ես շատ ուրախանում եմ, որ ասում եք ոնց որ սկզբից մինչև վերջ արտադրվում ա ձեզ մոտ, եւ ոչ երկրորդական product-ներով, այլ մայր product-ներով մեջ կենք այդ հոս, ու նպատակը Synopsis-ի այստեղ Հայաստանում ընդլայնվում եք, այո, մեզի համար մինչև հիմա ամեն ինչը positive եղած է մեզի, եւ անոր համար միշտ
ամեն դարի բավական մեծ քանակով հոսք մեծանք շատ դեղեր ունինք սայթեր քանի որ երբ որ քնած ենք ընկերությունները դա դեղերն բայց ամենքը գրոթ սայթ չեն գրոթ այսինքն մեծող դեղեր չեն Հայաստանը մեծող քիչ մեծողները մեկն է բարձր Ես գիտեմ, որ դու բազմաթիվ այլ նախագծեր եք անում Հայաստանում, Հայաստանի համար։ Չգիտեմ, երևի High Connect-ի մասին խոսանք, հա։ High Connect-ի մասին ոնց որ մի քանի տարի առաջ ես իմացա։ Կարծեմ դուք եք Էրիկ Իսրայելյանը, Սերժ Թանկյան, չէ՞, Ալեքսիս Օհանյան։ Մի քիչ պատմենք դրա մասին, այսինքն այդ պահին ինձ ինքս բում հանեց, հա, բայց դրանից հետո ոնց որ թե մի քիչ մարելա, կամ մենք չգիտեմ, չենք լսում։ Չէ, աշխատանքային փունի մեջ է, ըստ COVID-ն էլ ասեց քիչ մը դարած վամպանի մեջ։ Ուրեմն High Connect-ը ինչպես գիտեք աշխարհի հայերը իրար գաբելու համար է։ Մենք ինչպես ցուներ գավադաս շատ դարածված ask մենք եւ ցանցն է մեզ իրար գաբող իրականության մեջ, չէ՞, քանի որ ուրիշ միջոց չունի իրար գաբելու եւ ցանցը մեզի համար նվեր մնի։ Ինտերնետը, on-line աշխարհը մեզի համար շատ լավ նվեր մնենք, քանի թե ֆիզիկական աշխարհով միայն մենք սահմանվենք, իրար հետ մեր գաբատքան սահուն բերի չլար, ինչպես որ 500 դարի առաջ կամ 1000 դարի առաջ հայությունն ունեցած աշխարհի մեջ մեկ շար ավելի իրար հետ connected ենք։ Ուրեմն գալով անոր թեև այդ ցանցը գա technically, բայց անցիկ իրա չեն ճանչնա շատ դեղը, շատ դեղը մեկ ուսացած հայեր ունինք։ Եթե նայես հայերը ինչպես են, ես պատկերացնեմ միշտ որ հայերը մի քանի orbit-ներ ունին։ Գա Gethron-ի հայերը, որ core հայերն են, որ շատ կապված են, եւ հաջորդ orbit-ը գա քիչ ավելի բագաս, հաջորդ ավելի քիչ, հաջորդը ոչ շատ եւ ծիրուչամբ կգնան լքել եւ հեռանալ։ Եթե չի քաշենք դիպի Gethron-ի ինչ։ Ուրեմն տեսի գետրոն պելու համար չափ պետք է տարվի եւ միջոց պետք է լա։ Եւ իմ միտքից մեջ միշտ երկու բան գա որ մեզի տեսի գետրոն գբերի, ասի մեզի connectedness-ը ավելի զորացնի, բայց չի power connectedness-ը եւ knowledge-նա պետք է։ Հայում համար եթե ցուսը գա բրիգոր եւ դերակցությունը պետք ունի եւ գաբը պետք ունի։ Հայության մասին պետք է լավ դեր։ Ագլաս քու heritage-ը քու ժառանգությունը դքիդնաս քու լեզու բանջուրը դքիդնաս եւ պետք է գաբ ունենաս և ուրիշ հայերու հետ եւ հայաստանի հետ։ So I connect-ը platform-ը, tool-ը, որ գծկե այդ գաբը ստեղծես, բայց information-ը չի դա, information-ը ադանցիկ որ գուքան իրենք գտնեն։ Դեր գուցնե իրենք գտնեն information-ը եւ դե ինչով պիտի գավեն, եւ նա համար դա պեր գրուպներ գնալար, ոմանք դա կկվազեն, այսինչ բանով ուրիշները ուրիշ նյութովը, ոմանք ի՞նչ գնամ hiking siro hayernen ուրիշները jewelry-ի վրա աշխատող հայերնեն ուրիշները ուրիշ բան, բայց այդ իրենց knowledge-ի transfer-ն իրավ միջի, բայց մենք connectedness-ը գաբահովենք եւ այդ platform-ը գտանք, որը միջոցով իրավ հետ գնա խոսել։ Ու մենք ասացա կիրը եդական ձախնի շատ, ասո տեխնոլոգիին մենք սկսանք ստեղծել եւ ոս Հայաստանի մեջ աշ պետք է ինք ստեղծել եւ բավական հաճացավ, հիմա առաջին version-ը link հաստեն, բայց ասա առաջին version-ը pilot սկսողներու համար է, սամար պակտիվով անցելու փածած ենք, որպեսի փոխանցագություն ստեղծվի նախ, կամ միան software-ը չի փավեր, եթե բանաս աշխարհին եւ մեջ փոխանցագություն չի գա չլար, սա պետք է որոշ չափով փոխանցագություն Հայաստանա մեջ եւ վերջ գնա բանալ, հիմա version ունե որ գպանանք բիդի պանանք ավելի մեծ կանագով անցերու եւ գուհուսանք որ շատ էլ բիդի գնան օկտակոզել սո մեջ շատ էլ բիդի իրենց մասնակցությունը բերեն քանի որ միայն պլատֆորմ ունենալը չի բավարար մեծ բան է պլատֆորմը սո մեր թիմատ պլատֆորմը ստեղծելու մեջ աշխատի գոր եւ ադիգա ձանոթացնելու եւ այլն բայց վերջը պետք ունի շատ մարդոց որոնք պիտի կան իրենց գրուպները բերեն communities դարբեր community-ն է դարբեր համայնքներ մեջ ստեղծվին եւ անոնք կանցնեն ես ոնա գիտեմ տենց համայնքներ կան հա չգիտեմ գիտնականները ունեն տենց mailing list կա որի մեջ ես եմ հա կա IT ոնց որ մասնագետները ունեն տենց մի քանի տարբեր ցանցեր կան այսինքն այդ ցանցերը իրանք կարող են գալ հա փաստորեն ձեր պլատֆորմ ճիշտ ու համ իրար հետ կապ հաստատեմ համ մյուսների հետ ճիշտ այդպես այո այո այդ պլատֆորմի միջոցով իրենք կնան դարբեր բաներն էլ թե թե իրազանցանը թե գնան project-ները ներ գնան discussion-ներ ունենալ գնան event-ներ սարքել սա դա պետք ուզնի չունենալ որ պլատֆորմը թիվ չունու գտա ստեղծելու
Եվ ադով գնան նորմատիկ գտնալ։ Իրենք նրա այսօրվա community-ին սահմանապակտիվով է։ Բայց մենք որ հոմը դավ եւ ասենք վաղ մենք հաջողեցանք շատ մարդոց հասնելու աշխարհի մեջ, նոր անդամներ ունենան, նոր մասնակիցներ ունենան, իրավիճան սոմատիկը, որ նույն հետաքրքրություններ ունին, բայց դա պետ երկիրներու մեջ են։ Ինձ շատ բադայի իմ ճամփորդությունները սկսեցնամ անցիկ եւ գգաբեմ անցմը Ավստրալիայեն, Արժանտինայի մեջ մեկում հետ ոստեղեն հոնդե, բայց ֆիզիկապես եթե ու գտնաս կգտնաս գոյա ու մնաց եթե դու ունենաս նետվորք ու բադի գծիրացնե շատ ավելի բան գտնասնել ա սուպեր ա իրական ես շատ ոգևորված եմ այս թեմայով այս network nation-ի ու ես հայ կոնեկտած ու ամեն ժամը կորի մացել էի բրակապը շատ էլի հետաքրված է հետո տես պաուզա էր հիմա որ ասում եք իրական ես համաձայն եմ ձեզ հետ ու ես ուզում եմ ավելացնեմ ոնց որ ես ոնց եմ տեսնում ես ամեն ինչը ու ոնց որ իմ պատկերացած network nation-ը ոնց է դե տեսեք այս podcast-ը ոնց որ այն մարդկանց մասին է ովքեր որ ոնց որ սոցիալական impact ունեն Հայաստանի վրա, այսինքն որոշակի ինչ որ արժեք են ստեղծում, ազդեցություն ունեն։ Ու ոնց որ այդ մարդիկ Հայաստան չեն մենակ, իրանք ամբողջ աշխարհում են ու իրանք այն կորիզն են, ովքեր որ իսկապես այդ ձեր նշած ոնց որ այդ բաների, հա, կենտրոնն է, որոնց շուրջը պատտվում են մնացածը։ Ու ոնց որ այդ կորիզի ամեն երկրում, ամեն քաղաքում կա որոշակի մարդկանց, ակտիվ մարդկանց կորիզ։ Ու ես միշտ մտածել եմ, որ օրինակ այս առաջան կամ իրական բարձրաձայնում այս միտքը, չգիտեմ, ճիշտ է բարձրաձայնել թե չէ, բայց օրինակ այս network nation, հիմա որ network nation կա, հա, ես կարծում եմ իր հաջորդ քայլը, հաջորդ փուլում ինքը պիտի լինի network nation Երևան, network nation Los, հա, network nation New York, Paris, Moskva։ Ու դրանով ոնց որ փորձելու ենք ոնց որ լույսը փրել են մարդկանց ու այն այն աշխատանքների վրա, պրոյեկտների վրա, որոնք որ տվյալ քաղաքում արվում են, ու դրանք դառնալու են հենց այն կենտրոնները, ոնց մասին նա դուք եք ասում, որոնց շուրջ հավաքվում են մնացածը։ Ու դրանց պետք է նաև կապել ու ոնց որ այդ կենտրոնները կարան կապվեն նաև Hi Connect-ի միջոցով։ Ճիշտ, ճիշտ է։ Շատ լավ է, շատ ճիշտ է։ Բայց մեկ assumption-ը գնեք, որ այդ պրոյեկտները որ կան, local project-ները։ Բայց մենք եւս պետք է մտածենք, որ ունենք շատ մանկամ գարկ մը project-ներ, որոնք global project-ներ են, հա՞։ Այսինքն project-ը ինքը իրեն փնուչամբ local չի, լոսու project չի կամ San Francisco-ի project չի կամ Beirut-ի project չի։ Օրինակ ունենք մենք ABC-ն, Armenian Virtual College-ը, որը HBU-ի սկսած online հաստատությունն է, գստության, որ 2009-ին սկսանք, բայց իր սկսած օրեն location-ը չունի, virtual համասամանը virtual դրոցն է, այսօր ունենք 32000 ուսանող, եթե 32000 ուսանող գասնի սկոր առանց ֆիզիկական դեմ ունենալու բոլորը virtual, այդ իսկական քու global project-ը դե որ local չէ, որը մեջ նույն ունի գորիզը, ունի հետևողները, ունի նյութայտատորները, ունի սովորողները եւ այլն, բայց հայրիասն երկու երկրի մեջ, որ շատ ակտիվան եք դեսնաս, որ այդ հայ իսկական հայությունը գծերացնի, իսկական մեր global nation-ը գծերացնի, որ ամեն դեր կդնվի, գակ մի երկրի մեջ շատ քիչ կանագով, հա, վենեզուելայի հայերը կամ սաութ աֆրիկայի հայերը կամ նյուզիլանդայի հայերը, գակ մի դերերի մեջ շատ ավելի մեծ են Տեհրանի մեջ, Բերութի մեջ կամ Մոնտրեալի մեջ, բայց ամենք իրավ հետ գաշխատին եւ նույն 10-15 գետեվին նույն project-ները գնեն, նույն social activity-ները գնենան, շատ հետաքրական global community-ն ունեն, education issue-ը աշխատի այս բարակային։ Իրական ես այդ ABC-ի մասին չգիտեի, այսինքն Armenian Virtual College։ Ես չգիտեմ մեր հետևորդները գիտեն դրա մասին թե չէ, բայց երբ եք ստեղծել, 10 տարի, 10 տարի արդեն։ Ինչ-մի ավելի 2009-ին publicly panel-ing, բացինք, գալի քիչ գիտեք, քանի որ Հայաստանի համար չէր ուված իր առաջին շրջանի մեջը, Սպիրկի համար էր, քանի որ Սպիրկի մեջ գիտեք դպրոցներու քանակը քիչ է եւ հայ երիտասարդները, հայ մանուկները եւ այլն, որոնք 96% հայկական դպրոց չեն ներդար։ Միան 4% է, տան ամեծ քաղաքներում մեջ ոչ դպրոց կա։ Բայց ան 96%-ն ամար ուրիշ բան պետք էր։ Ուրեմն e-learning, որ մաթիկը COVID-ին վերջ սովեցան, բայց մենք այդ բավական ավելի առաջ, ուրեմն e-learning-ի տեխնոլոգիաները, edtech, educational technologies, որ տեղեցինք, ոչ թե մեկը միշտ սովեցնի, չէ, dynamic, multimedia ծավ օգտագործելով, ինչպես կնասնել այսօր շատ ավելի առաջացած virtual reality-ով, բայց ինչպես կնաս օգտագործել ամենա advanced multimedia ծավերը, որը բեսի սովեցնես այդ անցերում, որոնք դրոցի
արիտչունին եստալու սպիրկի մեջ, որոնք այն լեզու չեն գիտեր, բադմություն չեն գիտեր, մշակույթ չեն գիտեր, բայց պետք է գիտնան, ուրեմն այդ գնան զարգացնել, զորացնել, online ձևով, virtual դասարաններու պատկանելով, այսինքն virtual դասընկերներ ունենան, virtual ուսուցիչ ունենան, իվան շատ դակտական է։ Հատ շորտ ուզում եմ ասել, որ փաստորեն կա տենց Armenian Virtual College, հա, ասեմ վիրտուալ համալսարան, որտեղ որ ոնց պարոն Զորանն ասեց, արդեն տարբեր երկրներից մարդիկ սովորում են, սկզբում ոնց հասկացա հայերեն ու հայ մշակույթեն սովորում, չէ, բայց հիմա ոնց որ ավելացրել եք արդեն։ Հիմա ավելցիկ դիտի եւ սկիզբը կայում մի անդասպորայ համար է, չի ասքսե հիմա ավելցիկ եւ Հայաստանալ, ասի մի քանի դարաշ սկսանք Հայաստան ավելցնել, երբ որ շախմատը ուզեցին ավելցնել։ Ուրեմն շախմատը երբ որ Հայաստանի մեջ բադատի նույնտասավ դպրոցներում մեջ, բայց բավարար ուսուցիչներ չունենք շախմատի, ասես չեն գալի, չէ, այսին օգնի որ online ձևով սո dynamic ձևով սովեցնենք modern դպրոցներում մեջ, որ ուսուցիչի բաց ունենք։ Ամենս սկսանք եւ գաք դպրոցներում մեջ տապանցեցին։ Վերջ տեսանք որ ուրիշ նյութեր պետք են։ Վերջինը որ ասկե 6 ամիս առաջ հայտարարեցինք Artificial Intelligence. AI դասընթացն է, դպրոցական մագաստագի, ուզում եմ պատմել քա դրա մասին։ Նորեն AVC-ով, կամ AVC-ին հիմա ինչ չրավ, փորձառություն ունեցավ, e-learning-ը կամ education technology-ներով դրամատրե, եւ հասնի ոչ թե մեծ քաղաքներու մեջ, ամենահերուկ յուղերու մեջ եւ գնա նյութերը հայտայտել, եւ ինչպես որ դիասպորայի մեջ, նույնպես Հայաստանի մեջ։ Ուրեմն հիմա AI կուրսերը 3 տարվա վրա դասերով 11-ով 12-ով հիմա առաջին երկուքը ունենք արդեն երրորդին վրա աշխատենք որ եւ առաջին դասերով 10-ին արդեն սկսանք դալ գարկ մտերեր Գյումրիի մեջ ներգայիս եւ ամբողջացուցինք Ստեփանագերդի մեջ երկու դպրոց եւ հոս Երևանի մեջ անունպես ուրեմն փոսենք որ եւ հիմա պիտի ավելի դարածենք այդիկա AI-ի դե կարևոր բանն է այսօր այստեղ բանականությունը ոչ թե միայն համալսարանական ծագիտի մեջ, սկսեն եթե դու data science-ով մտածես, դվյալներով մտածես քո աշխատանքի մեջ, լակի դու չա մեջ, լավ ով մեկ սպորտի մեջ, ու որ էս data-based աշխատանքը շատ կարևոր է, data-based mining-ը շատ կարևոր է։ Այսօր մենք AI-ի կոզեր միա մեր տեխնոլոգիի ներշնում ենք, չեն banking-ի մեջ, ամեն դեսանգերության մեջ AI ունենք։ Անո մտածեցի քո դրոսեն սկսելով այդ անցիկը ուր որ արվես չու պիտի աշխատին, գնան լավ պատրաստված լար եւ ացիվով երտալ եւ առաջանալ։ Ահա, բայց ես նաեւ գիտեմ, որ դուք ինչ-որ հատուկ մեթոդոլոգիայով եք ուզում եք ամեն ինչ անեք առանց դասատուի, չէ՞, այնպես ինչ-որ թե առանց դասատուի չէ փոլորովին, երկուսը եկա։ Մեկը դա որ եթե անհատ ուսանող ես, բայց պետք է դրոսական դարիք չլասես, քիչ մի ավելի վեր, որպես անհատ ուսանող մալտիմեդիա ձևով գալի է ենել կուտ տասարանի տասադու չունիս, բայց online տասադու ունիս։ Հա։ So online instructor-ը գեհեդեվի աշխատանքիդ, բայց ինքը քեզի տասը չի դարգոր։ Տասը computer-ը կամ system-ը կամ app-ը կպածածրե քեզի։ Այն online տասադուն գեհեդեվի քեզի, որ կու բադականություններդ, կու dialogue-ներդ, կու interaction-ներդ եվ այլն չի դարգնես։ Ասի մեկ։ Երկու, եթե անհատ ուսանող չես, խմբային ձևով գնես կոր, գավաքվի կոր դպրոցի մեջ, ասենք մեր AVC-ի բակային գավաքվին կոր Սիդնեի մեջ կամ Մելբուրնի մեջ կամ ինչքն է, Սաո Պաուլոյի մեջ, hybrid model-ով, ուրեմն աշակերտները կամ ուսանողները միասնեն, հոնալ ունին անցումը, որ ամեն ինչը իր վրա չէ, բայց facilitator-ն է, անալ on-site instructor-ն է, որ գթյուրացնե դասավանդումը դասանի մեջ, գհսկե եւ այլն, բայց adnuti մասնակցելու պետք չունի։ Ծածնել, ասինքն ոչ թե փոլորովին ուսուցիչի գա, այլ ուսուցիչին թերը բավական գբացի եւ ֆորտուն քու տեխնոլոգի թերը զորացնես, բալանսն է։ Իսկ այդ ամեն ինչը ովքեր են մասնակիցները, որ այդ ամեն ինչը անում են, ստեղի հայերն են թե երկուքը, երկուքը մեծ մաս աշխատանքին Հայաստանի մեջ գնենք, սկսեմ մենք ուրեմն e-learning-ի e-learning-ը երկու մաս ունի, ունի տեխնոլոգիի մաս, ունի pedagogy-ի մասը։ Տեխնոլոգիի մաս ուրեմն գակ մամասանն ու հետ աշխատեցի։ Մանկավարժություն երևի տենց։ Ինչպե՞ս։ Մանկավարժություն։ Մանկավարժություն։ Այո, մանկավարժություն։ Ուրեմն տեխնոլոգիի մասը աշխատեցանք մեր կոհամասաններու հետ եւ pairing technology-ն հոս եւ հոսը շատ լավ թիմ ունենք հիմա technology develop գնե։ Մանկավարժությունը նորը մի քանի դա pair advisor-ներու հետ սկսանք, հիմա հակին փորձ ունենք։ Online մանկավարժությունը շատ դարբերի face to face մանկաբարձ չենեն։ Հմ։ Սա նո համար անոր մասակետներն ունեցանք, երրորդն նյութն է։
Նյութը ասպարակային բիլի նայիս, որ ինչ է նյութը, artificial intelligence է, թե հայերեն լեզու է, թե ճարտարագիտություն է, թե իրավիճություն է, այդ նյութին լավագույն մասնակիցներն այդպես։ Մեր նյութի մասնակիցները մեծ մասը Հայաստանին են, գաղտնի բարակային սպյուռքի մասնակիցները կոզած ենք մեջը։ Դա սուպեր է։ Իրական ես ոնց որ փորձում եմ այս թեմայով շատ հաճախ խոսեմ, որ այսինքն ներկան դրանից առաջ ասում ենք future is borderless, հա, հիմա ոնց որ արդեն ասում ենք ոնց ներկան է, էլի borderless, ու մենք ինչքան ավելի ինչքան դա ոնց որ հասկանանք, հա, մենակ տենց սկսենք մտածել մասնարարպես մերպես ազգը, հա, որ ունի ասենք network nation ցանցային ազգ լինելով մեզ համար ընդհանրապես կապ չունեն սահմանները, ու երբ որ մենք նայենք ոչ թե ինչ որ մասնագետ է պետք, ոչ թե մեր, չգիտեմ, կողքը նայենք, մեր շուրջը, այլ նայենք ինչ որ տենց գլոբալ ինչ հնարավորություններ ունենք, տեսնում որ չէ on սահմանափակ հնարավորություններ են ստեղծում մեզ համար, էլի շատ ճիշտ է, շատ ճիշտ է, եւ ամեն ինչ որ Հայաստանի մեջ, ամեն ինչ որ աշխարհի մեջ կա, գայելի է հասանելի տալ, ճիշտ նույն online access-ը որ դրված է, ես եթե Silicon Valley մեջ նստեմ, նույն չափ access ունեմ, ինչ որ ովը մեգանց Երևանի մեջ նստեմ, նույն access ունի, այսինքն նյութի դվյալի եւ այլնի բագաժ չի գա դեռ, ան ինչ որ ինձից հասնելի է, ովը մեկտեղ հասնելի է ինձ, միանգ մնա որ ուզեմ ADN-ել եւ այդ access-ը ունի մնելու։ Բայց գիտեք, էլի հա ասում ոնց որ հիմա ձեզ այդ զրույցի ընթացքում թվում է, թե այտենց ամեն ինչ ճիշտ ենք անում, ամեն ինչ ճիշտ հասկացել ենք, չգիտեմ, սա լավ ալնելու։ Դուք ոնց եք տեսնում մեր զարգացումը, մեր ոնց որ հայկական աշխարհի, ընդհանրապես հայկական ազգի զարգացումը, բնականաբար Հայաստանը լինելով կենտրոն։ Չգիտեմ, 5 տարի, 10 տարի կտրվածքով դուք ոնց եք տեսնում մեր զարգացումը։ Ինք դա դաս դարի մեր ոչ թե ոնց դուք կուզեիք տեսնել, այլ ոնց է։ Միշտ հին փորձը բիդի դեսնաս ինչ է, հա, AI-ը ինչ կնե, միշտ նախքին դվյալները գնայ եւ աբակայի դվյալները անովա գտադե։ So, չեմ փորձել ես պրեդիկտնել ուր բիդի եթամ, գնայեմ նախքին փորձը ինչ կսե եւ նախքին փորձը իման վրա ինչ կնալ։ Նախքին փորձը իման վրա մենք միշտ ալ ի վերջո հաջողության բիդի կանք։ So, գասկա չիգա որ բիդի հաջողինք, բայց դժվարություններ ալ բիդի ունենանք ճամփու վրա։ So, չեմ գալիս որ առանց դժվարության, եթե շփախտապար հիմա այդ դժվարության բահերեն մեկն է, որ մեկանցնի կոր, բայց պիտի փորձենք այդ դժվարության մեջ նավիգեյթնել եւ մեր լավագույն հաջողության հասնել։ Լավագույն պայմանները կգրգինք չաշված, այսպես պետք է սենարիոներում մեջ նայենք ինչ են եւ ոնց լավագույնը զադենք, բայց կոզնականապես պիտի հաջողությամբ ավարտենք։ Հիմա այդ հաջողությունելու համար պետք է պատրաստվենք շատ լավ, որը հուսահատությամբ չլար, պետք է պոզիտիվ ձևով մոտենանք եւ պոզիտիվ ակտեր արնենք եւ հրաչանանք։ Ես կասեմ, որ հաջողություն պիտի ունենանք քալիք 5-10 տարիներ ընթացքին, այս փոփոխությունները շփախտապար եւ գլոբալ փոփոխություններ ունենք եւ լոկալ փոփոխություններ ունենք, երկուքնալ մեզի քիչ նեգատիվ բանի մեջ դրին, բայց այդքան հերու պիտի մտածենք մենք։ Եթե նեգատիվ մտածենք եւ սահմանափակ մտածենք, մեզի բանկու դա դժվարություն կդա դիգա։ Մեկ գոմեն ժողովրդին վրա գնա հուսահատություն դալ, եւ բադմության մեջ, երբ որ մենք ունեցած ենք հուսահատություններ, մարդիկ հայերը ջգունը լալնուն, գնան ելար ուրիշ տեղ մեր տալ հոն աշխատել հաճորի ուրիշ տեղ է, ինչու հայերը հասկան դարազված ազի բադմության ընթացքին, ոչ թե ազի 15-ը վերջ չէ դիա, թարերու ընթացքին միշտ։ Երբ որ դժվարություն ունեցած ենք, երբ որ էկոնոմիկ դժվարություն ունեցած ենք, կամ սեկյուրիթի դժվարություն ունեցած ենք, այս ուրիշ տեղ կացերենք, հեշ թե մեզի համար, եւ շուտ մի հետ գտնանք մենք մեզի։ Բայց դա լավ չէ, էլի։ Լավ չէ։ Լավ չէ, պաստորեն, լավ չէ, մենք 13-րդ տարուն նույն չափ հայերու քանակ ունենք, որ կան Անգլիայի մեջ անգլիացիներն էին։ Դա բայց մեր տիվը չի ծավալում, ոսկամ ուրիշ տեղ, քանի որ հաջախ, երբ որ քիչ ջնշումը լա, գպախենք քիչ։ Պետք է դիա կինանք, որ չէ, այդ քիչ ջնշումը վերջի պիտի ես, դա պիտի ես, մի հետ բացվի անգո, պետք է շարունակենք մենք հարադևել եւ հաջողության հասնել։ Բայց փորձը առայժմ ոնց որ հակառակնած է ստարիս, երբ որ ճնշում են։ Գաշպանի մեջ։ Այո, այո, շիտակ է դիա։ Այսինքն դի մտածենք հակառակ, որ ճնշեն, բայց մեկը չգնանք։ Այո, կամ գնանք։ Կամ գնանք կամ հոստերեն ունենք բաներ, որ հիմա քանի որ սահման չի գա, ինչպես որ գսենք որ։ Այսինքն հոս ուր լալը շատ մեծ բան չի փոխեր։ Ոսո մենք փորձենք մենք գծած շապ մեր հաջողությունը կդար, բայց այն դիակը լագոր արդեն նույն աս դժվարությունների մեջ է, էկոնոմիկ բումինգի մեջ է, մեր նայս տեխնոլոգիի ընկերությունները հաճացման մեջ են, ամեն մեկը իր հաջողությունները կդնագոր, քանի որ ֆիզիկական սահմաններով չենք շրջապատված։ Դենս ոնց որ բան կա, չէ՞, գաղափար կա, որ ոնց որ infinite game,
որ այն ազգերը կամ այն կազմակերպությունները, ովքեր որ նայում են, որ ոչ թե ինչ-որ ժամանակավոր, չգիտեմ, 5 տարվա, 5 տարվա ընթացքում ինչ ենք հասնելու կամ 10 տարվա ընթացքում, այլ ասենք, չգիտեմ, long term. Հա, long term, իրանք ընդհանրապես ոնց որ չեն նայում վերջը ոնց է, վերջնա ժամկետ չեն դնում, հա, լրիվ ուրիշ պլանավորում ա գնում այդ դեպքում։ Այո։ Ու Սայմոն Սիմեկն ա դրա մասին շատ հաճախ խոսում, ոնց որ այդ infinite մտածելակերպի մասին։ Այո։ Հետաքրիր է շատ ու մի բան էլ ասեմ, ես մի քանի օր առաջ խոսում էի ամերիկացի կոլեգայիս հետ, ինքը գնացել էր Իտալիա, կնոջ հետ, ու ասում եմ ոնց է, դու ուտ եկավ Իտալիան, ու ասում է, գիտես, ասում է, ինձ համար այնքան նորություն էր էս ամեն ինչը, էլի, որտեղ ասում է, երբ որ Ամերիկայում, ասում է, իմ շուրջը նայում եմ, որ շենքը նայում եմ, վերջը 10 տարվա ընթացքում ա սարքվել, իսկ ասում է, գնում ես, չգիտեմ, Ռոմոման ես գալիս, ու ասում են, հա, ես, չգիտեմ, 2000 տարի առաջ ա եղել, չգիտեմ, ես մեկը նոր շենքը 1800 տարի առաջ ա, ասում է, լրիվ ուրիշ, ոնց որ իմ աշխարհայից լրիվ փոխվում ա, ու ասում է, ոնց որ ես Ամերիկայում անընդհատ մտածում եմ, որ հեսա կավարտվի, հեսա ինչ-որ վատ բան ա լինելու, իսկ ասում է, իրանք, նո իրա տեսանկյունից, հա, ասում այտալացիները նայում են, ոնց որ, չէ, ոնց 5000 տարի, քանի 1000 տարի է ստեղ ենք, հաստատ մի այդքան էլ լինելու ենք, այսինքն իրանք ուրիշ ձևի են վերաբերվում, հիմա չգիտեմ ճիշտ է թե չէ, բոլոր դեպքում իրա ոնց որ տեսանկյունը շատ հետաքրքիր էր։ Այո։ Մեզանում ես այդքան էլ չեմ տեսնում դա, չնայած որ մենք ասում ենք, հա, այտենց բազմահազար, չգիտեմ, քանի 1000 տարվա պատմություն ունենք, բայց բոլոր դեպքերում ոնց որ թե ավելի հակված են կարճաժամկետ մտածելուն։ Ոչ միշտ, ես կասեմ, որ պետք է ավելի երկարատև մտածենք, պետք է ավելի երկարատև մտածենք, քանի որ իսկապես մեր բանությունը երկար եղած է, մեր հաջողությունը երկար եղած են, և դա պետք է պայմանավորվի մեջ միշտ էլ հաջող լալու բան ունենք, հիմա նայ 2015-ին վերջ, որքան շփախտայեր ունեցանք, որպեր ունեցանք, առողջապահական վիճակով, ամեն իմաստով, և անոնց զավակները ուր են, անոնց թորները ուր են, ամեն մեկ որ քաղաքի մեջ որ կացինք, գոբեդին կտեսնանք, ամենքը շատ լավ հաջողություններ ունեցան, ինչու, նույն ճգնությամբ գտնաս երկրի պայմաններուն նայիր, բետքերուն նայիր, և քու ճամփատ գտնալ։ Սաութ Ամերիկա գերտաս հաջողություններ կտեսնաս, Ֆրանսիա գերտաս, Եգիպտոս գերտաս, Բոլիվիա գերտաս, ուր որ գերտաս կտեսնաս, որ ինչպես դժվարություններ, բայց չի հաջողություն հետ գնաց, գասկա չի գա, որ մենք մեզի հետ հաջողության ճամփան գտնանք գտնալ, բայց միշտ պետք է փորձենք համբերող լինել և պատրաստվել։ Ես կասեմ, որ պատրաստվելու մեջ է քաղաքը, եթե լավ պատրաստվենք education, լավ գրթվենք, լավ գրթենք մեր հաջորդ ծերունդները, իրենց զինած կլաս պետք է աձով։ Ամեն մեկս մեր տեղում։ Աշտ։ Ոչ թե նայենք, ասենք, այս մեկը դավաճան, այս մեկը, չգիտեմ, մի՞ս նա։ Չէ, չէ, դունք էզի նայեք, դունք ու լավակույնը դրե, մի՞ս նա լավակույնը տողնեմ, մեկ միսին թադելու պետ չունի։ Չգիտեմ, շատ հետարքիր է այս ամեն ինչը, ինչ-որ ամփոփիչ խոսք կամ ինչ-որ բան կա, որ կուզեիք ասել, որ որ մասին չխոսացինք մեր հետևորդներին։ Տերևս միակ ամփոփիչ խոսք անի, որ նետվորքով պետք է մտածենք միշտ, մեր հարստությունը նետվորքի մեջ է, ամբողջականության մեջ է, որ մեկ բարակային նեղ չապով պետք չէ մտածենք, մենք եթե այսօր 10 միլիոն հայ ունենք, ամենքը նույն չապ ինվոլվ չեն, բայց 10 միլիոնով պետք է մտածենք, եթե հարցի լուծումը պիտի գտնանք, նյութիմը մասնակետը պիտի գտնանք, գամփանի գաբը պիտի գտնանք, միշտ 10 միլիոնով մտածենք, չի մտածենք մեր համայնքը ասկան հոգի գա Սան Ֆրանսիսկոյի մեջ, ես իմ համայնքով չի բի սահմանվի, Հայաստանը 3 միլիոն հոգի, մենք 3 միլիոնով չի բի սահմանվի, կամ Արցախի մեջ միան ասկան մարդ կա, մենք մտածենք, որ մենք մեր նետվորքը ունենք, մեր նետվորքին սահմանները չունենք, և ոյով մեկ նյութի մեջ, ոյով մասնակիտության մեջ, ոյով մեկ աշխատանքի մեջ, գայելի է լավակույնս օգտագործել, այդ լայն նետվորք են, ոչ թե մեր նեղ շրջանակները միայն։ Հա, միանշանակ, ու շատ, ոնց որ շատ ֆիրմաներ, շատ կազմակերպություններ այդ ամեն ինչը լավ օգտագործում են, ու հուսանք շատ ավելի շատ կօգտագործեն։ Վստահ եմ, որ լավ հաջողություն կգտնան։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ զրույցի համար, ու ձեր բոլոր նախագծերին հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ ձեզ։ Մերսի ձեզ։ Ձեզ էլ, ընկերներ, շնորհակալություն, եթե միջի հիմա մեզ հետ եք, անպայման մեր YouTube-յան ալիքին լայք դրեք, բաժանորդագրվեք, որտեղ դրանով YouTube-ը տարածելու է այս էպիզոդը, որ մնացածն էլ տեսնեն։ Շնորհակալություն։ Մերսի ձեզ։